Ողջույն սիրելի հետևորդներ, դուք դիտում եք Բարբար Բաթլը ու այսօր իմ հյուրերն են շատ սիրուն աղջիկներ Լերան ու Դինան։ Բարև ձեզ աղջիկներ եւ աղջիկներ։ Ոնց եք։ Շատ լավ, դուք ինչպես եք։ Այն ավանդական հարցից տամ, շնորհակալություն։ Բարբարների տիրապետում եք։ Ես չէ։ Ես հա։ Ես մի քիչ տիրապետում եմ Ղարաբաղի բարբարին, բայց Լերան։ Լերան պրոֆեսիոնալ է։ Անգամ 6, անգամ 15։ Ես ծնվել եմ Ղարաբաղում, Շուշիում։ Վախ։ Վաղուց չեմ ապրում, բայց շատ լավ տիրապետում եմ լեզվին էլի։ Դե բարբարը այնպես բան է, որ մարդու ծննդաբարից որ գալիս է, այդ կորելու չի, ես իմ օրինակով կարող եմ ասեմ, որ միլիոն տարի անցնի Մարս էլ գնամ, ես իմ բարբարին տիրապետում եմ։ Չնայած որ բարբարն էլ ցանկացած լեզուների նման ինքն էլ է էվոլյուցիայի ենթարկվում ու տենց փոխվում է, չէ՞, ժամանակաժամանակ։ Օրինակ 70-ականների Լեննականի բարբարը այլ է, քան հիմա։ Տարբերություն կա, որտեվ բառը փոխվում է։ Լավ, շատ լրջացրեցինք, գնանք առաջին փուլ։ Առաջին փուլի համար նախատեսված է 6 հարց, 4 հնարավոր տարբերակով։ Մասնակիցները պետք է առաջարկվող տարբերակներից ընտրեն հավանական ճիշտ պատասխանը։ Այս փուլում յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առաջին փուլ եւ առաջին բառը։ Կեսարիայի բարբար, բառն է բլել։ Բլլել։ Երկու լ։ Բլել։ Բլել կարող է լինել փաթաթել։ Տոլմային բլել է, այսօր կգաս։ Բարձրանալ, կարոտել, մոռանալ։ Ոյ։ Вообще լոգիկա չկա։ Կարոտել եւ մոռանալ։ Այո։ Չէ, լոգիկայի վրա հույս մի դրեք, երեխեք։ Հա։ Բլլել։ Կա տարբերակ, հա, Լերան ունի տարբերակ արդեն։ Լերան կունենա։ Մոռանալ։ Այն որ դպրոցում։ Այդտեղ կասես Լերան դեղ ինչ է։ Առաջի բառը փաթաթելն էր։ Փաթաթել, բարձրանալ, կարոտել, մոռանալ։ Մոռանալ։ Կուզենայի որ բլլելը մոռանալ լիներ։ Բայց եկեք գրեմ փաթաթել։ 3 ու 6։ Փաթաթել, փաթաթել։ Հա։ Գիտեք ինչ եղավ, հաշիվը բացվեց։ Հաշիվը բացվեց 1-1։ Շատ լավ էր, շատ լավ էր։ Բայց կայֆ կներ որ մոռանալ բլլել, ես իրան բլլեցի։ Հա։ Свидание։ Երկրորդ բառը։ Կարինի բարբար, մեկտեղանալ, մեկտեղանալ։ Մեկտեղանալ։ Անհարմար բառը։ Մեկտեղանալ կարող է լինել մասնակցել։ Ես այսօր մեկտեղում եմ։ Նեղանալ, ընկերանալ եւ հեռանալ։ Հեռանալ։ Մեկտեղանալ։ Ինձ թվում է ես գիտեմ։ Բայց այդտեղ կա լոգիկա, հա, ոնց որ, հա։ Կարող է սխալ, կարող է շեղում ձեզ։ Ես լոգիկայով գնացի։ Չբռնեմ, շեղեմ։ Не надо. Պատրաստ եմ։ Ես էլ, давай։ Գնաց, 3 4։ Հեռանալ, հեռանալ։ Ես ձեզ շեղեցի։ Բայց կա լոգիկա, իսկականից կա լոգիկա, ճիշտ բառն է ընկերանալ, մեկտեղանալ։ Այո։ Ինչու էր լոգիկան մեկտեղանալ։ Լավն էր, հա։ Դե ընկերներով տենց հարմար է, էլի, թե չէ։ Մենք հիմա քո հետ մեկտեղանում ենք։ Մեկտեղացանք։ Թե չէ հեռանալը կա ու կա, երեխեք ջան։ Երրորդ բառը հաչնի բարբար, բառն է, էս ինչ սիրուն է, խալդինոլ։ Ոնց որ դեղի անուն։ Հա, դեղ մի անգամ։ Խալդինոլ։ Ինձ երկու հատ խալդինոլ կտաք։ Սա սկսում եք, թե խմեմ։ Չի, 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 հա բերը, հա բերը։ Խալդինոլ։ Խալդինոլ։ Խալդինոլը կարող է լինել Ищите вообще։ Սառնարան։ Ույն խալդինոլ։ Խալդինոլ, Էլ մի ժամանակ։ սառնարան, խալդինոլ։ Եկեք մնանք այս։ Բերեմ նիկելի ստարերով գնաց է։ Խալդինոլ։ Լեռնա։ Սխալվել, սարսափել եւ քնել։ Ինչ երրորդը ինչ էր։ Սարսափել Սարսափել։ եւ քնել։ Խալդինոլ, խալդինոլ, Եվ խալդինոլ, քնել։ խալդինոլ, Խալդիլոն։ խալդինոլ։ Խանդինոլ եմ գրել։ Խանդինոլ։ Լրիվ դեղային։ Ես էլ եմ Պարացետամոլի նման բան։ խանդինոլ։ Տենց եմ գրել, բայց խալդին։ Խալը։ Խալ, խալ, խալդինոլ։ Это меняется. Ха, это меняется, это меняет. И что-то менялось. Ничего не поменялось. Ես խալդինոլ արեցի, Խալդինոլ։ չէ, խալվելը չի։ Լսի կարա լինի։ Հա, կամ սառնարան, եթե սխալվել է, ես սառնարանը տենանք։ Դավայ, ես ես ավելի մոտ եմ։ Սխալվել է, մեկ ուղակի գրում։ Սառնարան ես նույնիսկ տենում եմ։ Այդ սառնարանը, այս կողքս, այստեղ մի քիչ ժանգոտ տեղ կա։ Որտեղ։ Պետլի կողքը։ Գրել եք։ Հա? 3 4, էստի չա, մեկ։ Առաջինը, հա, սառնարանը։ Սառնարան։ Ասացիր սխալվել։ Եվ սառնարան։ Ասացի սառնարան գրեմ, դու բան գրի։ Ես սխալ, եկեք ես սխալվել եմ։ Չէ, չէ, չէ։ Որը ուզում եք։ Հա, օքեյ։ Մենք ուրեմն սառնարան, ուրեմն ճիշտ բառներ սխալվել է։ Քեզ էի հուշում։ Դու գիտեիր դրա համար, ասեցիր չփոխե։ Ուզում էի դու գրես։ Այ։ Զանգեզուրի բառն է խրեկ։ Խրեկ։ Կարանք եթե օրինակ ենթադրենք, կարամ երկու միավոր գնամ առաջ, եթե առանց օրինակների միանգամից պատասխանը ասեմ։ Օ, սենց առաջարկություն չի եղել Վարվառ Բաթելում։ Եթե դու միանգամից դա ասում ես, դա ինչ է, երկու միավոր, համաձայն եք։ Դավայ, հա, հա, հա։ Գնացինք, լսում ենք։ Խրեկը նշանակում է մի քիչ, քիչ։ Երկու միավոր գնացել։ Եկեք ծափարենք Լեռային խզարել։ Ղարաբաղի բարբառով էլ անում խրեկ։ Էլ մնացած էլ ոչ եկե կարդամ, շատ լավ էր։ Շարունակենք։ Էլի։ Նոր Նախիջևանի բառն է, օ, իմ սիրած բառերից է, բոբոլոզ։ Կարամ դա էլ ասամ։ Չէ, պեչի Լեռ արդեն։ Ես կարամ գնամ, դուք երկուսով մնաք։ Ես գիտեմ։ Լուրջ ես ասում։ Բայց ես գուշակեմ, լավ, դու ինձ նամակ կանես, որ մեջ։ Չէ։ Լավ, դու ինչ որ բան քեզ ասում եմ, բոբոլոզ։ Բարձ, բոբո ջաջա ինչ։ Բոբո ջաջա է ասում ընդամենը։ Չէ, ես չեմ։ Եթե դու ասում ես, էլի երկու միավոր գալիս։ Բոբոլոզը կանաչի է։ Կանաչու տեսակ է։ Ոչ։ Ոչ։ Երկու միավոր ինձ գնաց, որտեվ ինքը չգուշակեց։ Չէ, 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 հիմա նորից ենք մտածում։ Բոբոլոզը դեռ մնում է, բոբոլոզը դեռ մնում է ու մենք սկսում ենք աշխատել նրա վրա։ Գրեք նե կոմենտերում արժ, տենց չեսն էլի լինի այդ։ Բոբոլոզ կարող է լինել, չէ, միջազգ, նայ, ես այդ բառեր շատ եմ կարդում ու, ասենք, մեր բարբառով գիտեմ այդ ինչա, բայց իրականում դա չի։ Այդ խրեկը պրոստը բախտս բերեց։ Հա։ Այս քիչ է, հա, լավն էր։ Բոբոլոզը, բերեք, խաղանք բոբոլոզը։ Կարող է լինել կույտ, Կույտ, վտանգավոր, կարևոր և փայտպորիկ, ինչպես նկատեցիք, ստեղ կանաչի չկար։ Եվ փայտ փորիկ։ Չգիտեմ вообще։ Բոբոլոզ։ Բոբոլոզ։ Բոբոլոզ, բոբո ջաջա, վտանգավոր, Սա բոբոլոզը կգա քեզ։ Խնդրում եմ կոմենտներում գրեք, որ բոբոլոզը կանաչի է։ Բոբոլոզ, կարև բոբոլոզ։ Փայտփորիկ։ Փայտփորիկ էլ կարև։ Փայտփորիկը չգիտեմ։ Բոբոլոզը բեր, չգիտեմ։ Не կույրը вообще ընդհանրապես չի բանանում։ Ոչ մեկ չի սազում։ Միակ Չէ, վտանգավորը սազում է, ոնց կույրը Կարևորն էլ է սազում։ Կարևորը։ Հա, ես քեզ բոբոլոզ լուր ունեմ ասել։ Ես պատրաստ եմ։ Գնացինք, Լերա պատրաստ։ Ես պատրաստ չեմ, չեմ էլ ասում։ Ինչ որ գրեի կանաչի։ Դու գրի կանաչի։ Շատ եմ ուզում կանաչի լինի։ Վտանգավոր։ Վտանգավոր։ Փայտփորիկ։ Փայտփորիկ։ Լերան զանում երկու միավոր։ Ճիշտ պատասխանը կույտն է։ Կույտ։ Կույտ։ Այն ընդհանրապես։ Երկինքը կպույտ է։ Կույտ։ Վերջին բառը առաջին փուլի։ Հաչինի բառն է գուգուգ։ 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 Կայո։ Գ Գ Կ։ Գուգուգ։ Գուգուգ ջաջա։ Հա։ Դա դրել է տուր էլի։ Գուգուգ ջաջա։ Գուգուգը կարող է լինել բու, գորտ, աղավնի, շուն։ Շուն անուն մաքսիմում։ Մաքսիմում։ Լավ հիշեցի, գուգուգս պիտի սոված է, պիտի երթամ կերակրելու։ Որ կենդանին էր գուգուգը, ի վերջո։ Պատրաստ եմ։ Գնացինք։ Գորտն է և գորտն է։ Մեկի մոտ փափուկ ռեո, մեկի մոտ ռեո։ Իսկ ճիշտ պատասխանը բուն էր։ Բուն էր, բուն էր, բայց լավն էր, լավն էր էս առաջի փուլը։ Առաջի փուլում ես, սենց ասեմ, առաջի անգամ սենց բան եղավ, առաջ 4 տարբերակից բառ լսելու մենք ճիշտ պատասխան ունեցանք։ Էս սենց սալյուտ, փուչի, գմցմ, սա եղավ։ Հա, գնանք երկրորդ փուլ։ Այո։ Երկրորդ փուլում մասնակիցներին տրվում է նախադասություն, որտեղ բաց է թողնված բարբառային բառը։ Նրանք հնարավոր 4 տարբերակներից պետք է ընտրեն հավանական ճիշտ տարբերակը։ Այս փուլում ճիշտ պատասխանի համար մասնակիցները ստանում են Գնացինք։ Ուշադրություն, երեխաներ, թելադրություն։ 2 գումարած 2 Ես իմ ինչ է 4։ Հավասար է։ Այո, գաղտնաբառը հավասարն է։ Նոր Նախիջևանի բարբառն է, տարբերակները։ Բարդան։ Բ, բարդան։ Բար Բարդան։ Դանն է։ Բարդան։ Բարովոր։ Բաբատ։ Բաս բարաբար։ Կարաբաս բարաբասն է։ Բաս բարաբար։ Երկու գումարած երկու հավասար է բարաբար 4։ Երկու գումարած երկու բաս բարաբար 4, երկու գումարած երկու բաբատ 4։ Բաբատ թե ինչ որ միտեղ լսել եմ որ սենց։ Հա, գրել ես մեկը։ Հենց նորմալ է նշանակում բաբատ։ Երկրորդ փուլում ես ասել եմ որ բառը ինչա նշանակում։ Հա, давайте։ 2 + 2 բարդան 4։ Ոնց որ այն որ Նարդեն է խաղում, ինչ որ բառեր են ասում, տենց ինչ որ բարդան։ Հա։ Լավ ասեցի։ Ես որոշել եմ երկրորդը։ Հատի եկ։ Ես բարովորն եմ որոշել։ Բարովոր։ Հա, հավասար է, բարովոր։ Ուրեմն նայեք։ Հնչողությամբ։ Գամ բաբատից, որ քեզ տանջում էր։ Հա։ Բաբատ նշանակում է պատշաճ։ Պատշաճ։ Այո։ Ահա, պատշաճ։ Բարովոր նշանակում է պտղատու։ Ա, նու պտղատու, երկու գումարած 4։ Բարդան նշանակում է պարկ։ Պարկ։ Բաս բարաբար նշանակում է հավասար։ Բաս բարաբար։ Բաս բարաբար։ Երկու գումարած երկու բաս բարաբար է 4։ Առաջինը ճիշտ է, ես։ Մի հատ էլ նախադասություն այս փուլում։ Շամախի բարբառով նախադասությունը հետևյալն է։ Հեռվում երևում էին եսիմինչի դաշտերը։ Չալ-չալուտ։ Մի րոպե։ Դաշտերը։ Չալ։ Չալուտ։ Զանդրուկ։ Խանծուղ և ճլանջուղ։ Ճլանջուղի դաշտեր ասում։ Ճլանջուղ։ Հա։ Ճլանջուղ։ Ճլանջուղ, խանծուղ, զանդրուկ, ճալճալուտ։ Հեռվում երևում էին եսիմինչի դաշտերը։ Զանդրուկ։ Զանդրուկը ոնց որ տիպը պուճուր լինի, չգիտեմ։ Զանդրուկիկ։ Պստիկ, զանդրուկիկ, հա։ Պուճուր։ Խանծուղ, խանծուղ, խանծուղ Չինաստանի ոնց է կողմերը լինի արդեն։ Ճլանճուղ, ճլանճուղ, ճլան Ճլանջուղ։ Ճլանջուղ։ Ու առաջինը չալա, չալ չալ։ Չալչալուտ։ Դու ինչ որ միտք ունես։ Հա։ Պատրաստ Դու գիտես, էս ինձ Չէ, չգիտեմ։ Տաքսի է կանչը։ Հա։ Ենթադրում եմ։ Հեռվում երևեն, Ոչինչ բան չի լինում, ոխ։ Ինչի՞ չի լինում, լայն սիրուն է հնչում։ Հեռվում երևում էին Զանդրուկի դաշտերը։ Այն սիրուն է։ Հեռվում երևում էին Խանծուխի դաշտերը։ Խանծուխ հավասար։ Ճալճալուտի դաշտերը։ Խանծուխ։ Կարող լինի։ Բան, պլյուս vibe։ Ինձ որ լսես 4-ն է կլինի։ Չէ, այդ խանծուխը ինչ որ, չգիտեմ, չինական, ինչ որ Չինաստանում ինչ որ սար լինի։ Չէ, դուրա գալիս հենց այդ եմ ուզում։ Լավ թողնա։ Ոնց էր։ Խանճուղ։ Խանծուխ։ Խանծուխ։ Վերջ, ունենք տարբերակ։ Դա։ Անազձելալ է այդ։ Դա։ Զանդրուկ եւ խանծուխ։ Զանդրուկը մի քիչ ձնծաղիկոտ բառ է դրա համար։ Երևի։ Սկսեմ ճլանջուղից։ Давайте։ Որը ձեր տարբերակներում չկար։ Ճլանջուղը դա ճոճանակն է։ Խանծուխը դա խանձողն է, խանձել։ Զանդրուկը դա քողն է։ Քող։ Այո։ Ճալճալուտը դա խատուտիկն է։ Խատուտիկի դաշտերն էին հեռվից երևում։ Ահա։ Այս սենց վերջացավ Գիտեք ինչն է հետաքրքիր, ես իմ ջնջում եմ ու սաղ մոռանում եմ, իմ ուղեղից սաղ ջնջում եմ, մինչև այդ մենք ինչ ենք խոսել։ Տենց բան կա։ Հա, ինձ շատ դժվար է հիմա որևիցե մի բան հիմա հիշել, ինչը մենք մինչև այդ գրել ենք։ Ես փորձեմ անցած հաղորդում բան հիշեմ, ասեմ։ Давайте։ Թալալելա, թալալա։ Ամեն առաջի հաղորդումից մնացել է ղրդալին, երբեք չի ջնջվի իմ ուղեղից, դա Դիլիջանի բարբառով կուկուրուզն էր։ Եգիպտացորեն է, ղրդալի։ Այսինքն Դիլիջան ճանապարհին կարանք ասենք մեզ մի հատ ղրդալի կհասկանան ինքնին։ 4-1, 4-1 եւ էս ինչ է անում ես մարդը։ Ոնց է 4-1։ Տենց եղավ։ Տենց է, լավ։ Հիշում ես, մենք որ մեզ սկսեցիր, որ 4-1։ Էդ երկուս, բայն երկու։ Բայն երկուսը ոնց է։ Էն երկուսը միամիտ տեղ է, բալես։ Գնանք երրորդ փուլ։ Այդ երկուսը որ չլիներ, որ չիմանայի։ Չի կարա դες բաներ գրեիք, որ չիմանայի։ Բայց դու մի հատ գուշակել ես, հա։ Մի հատ։ Առաջինը իրար հետ հավասար են։ Հատատել է, ճիշտ է, հիշեցի։ Փուլում մասնակիցները մրցակցի համար ընթերցում են իրենց կողմից նախօրոք գրված նախադասություն, դարձվածք կամ աֆորիզմ, որն ամբողջությամբ կազմված է որևէ բարբառով։ Մրցակիցը պետք է հասկանա նախադասության մոտավոր իմաստը և հնարավորինս հասկանալի կերպով բացատրի ասելիքը։ Այս փուլում ճիշտ պատասխանի դեպքում մասնակիցները ստանում են 4 միավոր։ 4-1, դու սկսի, մենք լսենք։ Սկսեմ։ Ես ճիշտն ասած, քանի որ ոչ մի բարբառի չեմ պարապում, չեմ տիրապետում։ Ես իմ հետևորդներին, ով որ ավելի մասնագիտացված են այդ հարցում, այո, հարցրեցի, եւ մի հատ ինձ նախադասություն դուր եկավ, որը այսօր Որը ուղղակի սիրուն հնչում է դրա համար։ Չէ, լավն էր, ինքը, որովհետեւ շատ անկապ բաներ էին գրում, բայց այս մեկը կոնկրետ շատ լավ նախադասություն։ Իսկ որն է բարբառը։ Տավշվա։ Տավուշ։ Տավուշ։ Օ։ Հա։ Մի քիչ դու պետքա որ Տեսնենք, չթողեց կարդամ։ Ես շատ արագի մեջ արխիվայեցի այդ փոստս, որ ինքը հանկարծ կոմենտներ չկարդա, որտեվ կարար։ Так, մի րոպե գտնեմ։ Բայց ինձ թվում է դու կճոգես։ Պարլիս։ Ինչ? Պարլիս։ Պարլիս։ Պարլիս, պարլիս, պարլիս։ Ապայը, բզարածը, Ապայը, բզարածը, բայց մղակումնը, մղակումը գիտեմ ինչ է, բայց մղակումնը։ Հրես, էս, հետո հրես, էս, սհաթին, Հրես, սհաթին, սհաթին, սհաթ էլի, դուք իմանաք, կանչեմ տուն, կանչիմ տուն, կանչեմ տուն, հա, Շարունակի կարդալ։ Տուն, դիկյալ, ոսի, դիկյալ այ։ Դիկյալ այ։ Իսկ դու դիկալ, դիկիկը ե ալը, այ ե։ Դիկյալ այ։ Ինչ թվում է, դու ֆուլ կհասկանաս։ Պարլիս ապայի բզարածա, բայց մղակում իրեսես, Հրես։ Հրեսես, սհաթին։ Նայեք, բզարածա, բայց մղակումն, մղակումը այդ ինչ որ մի բանի մղակում։ Ինչ որ մի բան էր էդի Ղարաբաղի բարբառը, մղակում, ինչ որ դռան եսիմ ինչ բանն է կոչվում էր մղակում։ Ճիշտ լոգիկայով ես գնում։ Ինչ որ այտենց հատված մղակում էր Ճիշտ լոգիկայով է գնում։ Հրեսիս, բրթելիս ես, սհաթին։ Հրեսը այդ բրթելի չի։ Հրես, Հրեսը էսն է, էսն է։ Հրես, էս սհաթին, էս պահին։ Հրեսը սհաթին։ Ահա։ Կանչիմ տոն, էդի հեչ։ Այս էլ, այս էլ չգիտեմ, Մենք ամբողջ նախադասությունը պետք է բանայի, թե լոգիկան, ամբողջը տառը։ Պարլիս, պարլիս ապայը ով է։ Ինչ որ մեկին բարևում, հա։ Չէ, չէ, կոնկրետ բանա նշանակում։ Կոնկրետ իրա վիճակ, ոչ թե իրավիճակ, այլ պրոստ մարդու վիճակ։ Վիճակը էս է, բզարածը գիտես որն է։ Բզարած, խառնված երևի, չէ։ Չէ, էդ էլ են էլ, երկուսն էլ տենց։ Ապրես, հոգնած նայ էդի։ Ասում է բարլուս հոպար, ասենք թե հոգնած, բայց այդ քո ասած դրա հետևը կամ միջանցքում, հա, կամ միջանցքում հենա էս պահին կանչեմ տուն ու չգիտեմ, այս վերջին։ Դիկյալ վերջի տառը ինչ էր։ Այ, դիկյալ այ։ Դիկյալ այ։ Դիկյալ այ։ Դիկյալ այ։ Դիկյալ այ։ Շամպանսկու անունը։ Դիք է իլել։ Կարող է տենց են ուզեցա ասել, սխալ ես։ Հա, ֆրցնում է, գիտես, տանում այն կողմ։ Բայց ինձ թվում է դու սենց full լոգիկան։ Իսկ դավայ։ Вообще չեմ ասել։ Հիմա ըստ քեզ ինչ էր, դավայ։ Պարլիս ապայի։ Ոնց ասեմ, արդեն մոռացել։ Կարող է հանձնվեմ ավելի լավ։ Չէ, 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 ճիշտ։ Մեկը առաջ։ Բայց բառեր գիտես։ Հա, բառերը առանձին գիտեմ, բայց գաղափարը։ Լոգիկան հələ հասկացի ինչի մասին է։ Պարելու հետ կապ ունի։ Չէ, բացարձակ։ Բայց լիքը բան շատ ճիշտ գուշակել ես, շատ։ Ես հանձնում։ Նետ, ես չեմ թողնում դու հանձնվես, դավայ։ Վայ, վայ, վայ։ Խզարի։ Լավ, որ դու հաղթես իմը, ուրեմն դու ես հաղթել։ Ես հաղթել ստեղ չկա, դու պետք է չոգես։ Պարլիս ապայի, այդ ապային ինչ է։ Պարլիս ինչ է։ Պարլիս։ Ապեր կամ Պարլիս ապայի բզածա հոգնած։ Պարլիս ապայի հոգնած է։ Սա շատ հետաքրքիր բան կա, կարող ես ասում, ասում է բարի լույսին, էս ինչ մարդը հոգնած է, չի աս, չի բարևում։ Պրոստը պատմում է, ասում է բարի լույսին, ես մարդը հոգնած է։ Կարող է տենց է։ Ասես չէ։ Չէ՞։ Ուրեմն հենց բարևում է։ Ուրեմն ապային ինչ որ մարդ, հա։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս, խալե։ Բալիս չէիր հասկացել։ Բայց գուշեմ ասում եմ, մի քիչ բան ինքի կոնտեքստի մեջ։ Մենք ապա էլ չենք հասկանում։ Բարի լույս ապայի, ապային բանն է, բարեկամ է ինչ որ եղել։ Հա, բայց այդ բառը ինձ չեն բան արել։ Եկեք, եկեք բան չանենք այդ բառը, որովհետև հա, որովհետև ես չգիտեմ։ Այդ ապայը եկեք, բայց ապայը, չնայած ես գիտեմ այդ ինչ է նշանակում, կարանք լավ պահենք, որովհետև Եթե գիտես, հա։ Հա, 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 լավ պահենք։ Ապայի բզարածա, բայց մղակում հրեսս Հրես էս սհաթին։ Հրես էս Ապայը ոչ չես բան անում, դավայ։ Որը։ Որը։ Լավ, Լերա, դու գիտես, ես Որը մի հատ Ապայը։ Ապայ։ Պարլուս։ Պարլիս, ապայը, բզարածա։ Մելը բանով կարդ ասած, մի տեսակ։ Нет, ни в каком, չէ։ Լավ, շատ դժվար է, հանձնվում եմ իրոք։ Ես չեմ թողնում քեզ օգնել։ Չէ, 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 դեռ սպասի։ Դավայ, դավայ։ Հələ Բարլուսը գիտենք, բզարածը գիտենք, բայց ապայը բզարածա, տտտն, и дальше։ Հրեսս։ Հրեսս, հա, հրես։ Հրես այդ քո իմացած բրտելը չի, հրելը չի։ Հա, հրես էս սհատին, այսինքն հիմա էս պահին։ Էս էս պահին չէ, էս Էս մոմենտը մոռ է, ուրիշ։ Էս վարքյանին, էս վարքյանին, հա։ Սհատին կանգնել։ Կանչեմ տուն, վերջինն է դի ինչ։ Կյալ այ։ Կյալ այ։ Դի թե դիկյալ։ Կյալ այ։ Դիկյալ։ Այդ մի հատ բան է նշանակում սա։ Դիկյալ այ։ Դիկյալ։ Դիկլակ դեղի վրա եմ գնում, բայց էդի չի։ Դիկյալ այ։ Պատկերացում չունեմ։ Ինձ հիմա անկեղծ ավելի հեշտ է հրաժարվել։ Լավ, օքեյ, լավ, օքեյ։ Դե բարլիսը բարլուսն է, բարի լույս։ Ապայը պապան։ Պապան է։ Ապայը, ապայը, պապան հոգնած է, բայց բակում է, այս վայրկյանին կանչեմ տուն գա։ Շատ դժվար նախադասություն, եկեք ընդունենք։ Դե ուրեմն եկեք շնորհակալություն ասենք իմ հետևորդուհուն, ով որ այս նախադասությունը իբր թող նստած իր ընտանիքով որոշում էին ինչ նախադասություն կազմենք։ Ապրեք, ապրեք, շատ շնորհակալություն եմ։ Շարունակենք։ Արցախից է գալիս նախադասությունը, բայց իմը սենց երկար չի։ Կարճ։ Այո։ Давай. Коротко, но метко, давай. Մուկլիմենդիլը մաքրը, թե չէ խեզատակի տուն Ну я это знаю, хорошо. Խեզատակը հո գիտեմ ինչ ես։ Ինչը? Մուկլի։ Մուկլիմենդիլը մաքրը, թե չէ խեզատակի տուն տալու։ Խեզակի մաքրը։ Խեզատակիտ։ Խեզատակիտ բերնի, բերնի։ Մոտ ես սենց ասեմ։ Շատ մոտ ես։ Հողթեց։ Տակիտ, ինչա հետո խեզատակիտ։ Տալու։ Տալու։ Խեզատակի տուն տալու։ Խեզատակի տուն տալու։ Դե մուկլիմենդին բանն է, հայերեն չգիտեմ, բանը, этот, паутина սարդոստան։ Որտեղից գիտես։ Ну, я как бы тоже что-нибудь-то и знаю։ Ես հիշում եմ, որտեվ տատիկս լինում էր, ասում էր, այս մուկլիմենդին հո չեք մաքրել։ Հա։ Մաքրի խեզատակի։ Մաքրի խեզատակի տալու, նո կտամ, խեզատակին կամ գլուխն է, կամ բերանն է։ Տակին, կարող է վիզն է։ Խեզատակին, հա, վզիտ կտամ, վզատակ, հա, Հա, ծոծրակն է, հա։ Դե բանը Սարդոստայնը մաքրի, թե չէ ծոծրակիտ եմ տալու։ Տատին կարա տենց բան ասի։ Բոլոր ղարաբաղցիները как минимум մեկ անգամ սա լսել են։ Լավն էր, ապրեք երեխեք ջան։ Հեսա մի հատ հաշիվը ճշտեմ գամ։ Ինչ որ 9 4, չեմ սխալվում, չէ՞։ Հաշվով հաղթել է Հələ դրան նայ։ Սպասի մի հատ ինքը ասի նոր։ Ես ես հաղթեմ, հետո դու կհաղթես։ Դինան է հաղթել, բայց դու ոնց ես նայում դրան, որ Ես նորմալ եմ նայում, որ ինքը հաղթի։ Всё, մեռեմ ջան, առ, մաչանես տուն, երկու հոգով իրար հետ հել եք գնացեք, գինի խմեք, կավագործություն, կավի հետ խաղացեք, լավ ժամանց անցկացրեք, ապրեք լավ խաղի համար։ Ձեզ էլ շատ շնորհակալ ենք, շատ հավես էր։ Շատ Մենք կհանդիպենք ինչ իմանամ երբ։